Դուք էլ կարա նայեք ինչա կատարում զորքի հետ, որ դրսից ուղղված գալիս են։ Ներսը սա ամեն ինչ իր ճիշտ գործողությունը համար, ներսում ոչ մի բան չի կատարվում, միջը որ կատարվում է դրսից է կատարված եկել։ Մի գուցե այսօր, մի գուցե երեկ, մի գուցե 10 օր առաջ է եղել, բայց սա դրսից տեղապատրաստված եկել են։ Խոսքս վերաբերման նորից եմ ասում Հայաստանի Հանրապետության զինված ուժերին, ոչ թե սովորական բնակիչներին։ Նայեք, մենք դիտորդներով նկատում ենք արել, որ նախապատրաստված են, քանի որ իրանք համ են, առաջ անգամ են ընտրության մասնակցում ու այդ ամեն ինչը երևաց։ Մենք ոչ թե մի դիտորդի նկատողությամբ էլ եղավ երկուսին, մի քանի դիտորդով նկատեցինք, մի հատ հարցրինք, ասենք մի գուցե սխալ ենք, մի հատ էլ ուշադրություն դարձրինք, պարզվեց, որ չէ, մենք սխալ չենք, նախապատրաստված իրանք դրսից եկել են։ Խամությունը դրսևորվում է նեզ, որ զորքը 24-ը, 25-ը, 26-ը թերթիկը, մի անգամ իսկ պատերաստի հաշվում է, հանում է 3 համարը դնում վերևին ու սպասում է, որ պետք է հետա ընտրի։ Այսինքն էդի միջան ինքը ներս մտնելը, որ պետք է գնա ներսում այդ գործողությունը անի, դրսում է ինքը թերթիկը անում, դնում վերևը, նկատվում է այդ ամեն ինչը։ Մենք ստեղ ներսի իրան նկատողություն չեն կարա տանք, քանի որ ստեղ ներսում ոչ մեկ իրան նկատողություն չի տվել կամ չի ուղղորդել։ Բայց երևում է պարզ, որ դրսից պատրաստի արդեն եկել են, իրանք ոչ թե նայում են անում ազգանումով կամ են ինչ-որ դաշինքով, որ այդ ամեն ինչը պետք կան, իրանք արդեն համարյանիշի որով են գնում, որ այս համարի թերթիկը ձեր թերթիկն է, պետք է դնվի ծրարում գնա։ Ու նույնիսկ երկու երեխա, որ նկատեցինք, որ իրանք խառնվել են, չգիտեին, որ ծրարի մեջ պետք է դնեն, թերթիկը պարզապես ձեռները դուրս ելան։ Այդ ժամանակ բոլորս մտահոգվեցինք նա համար, որ մենք պայքարել ենք տարիներ առաջ, որ այսօր վադրությամբ խախտումներ պետք է չլինի, բոլորը իրավունք ունեն իր գործողությանը պատասխանատվությունը իրանք կրեն, նույն խախտումները, ինչի դեմ սկսվել էր իր սկզբանե պայքարը, հիմա են կատարում հենց այդ նույն մարդիկ, ովքեր որ ասում են չէ, նման բան պետք է չլինի։ Այո, զինվորներ դրսից մտնում են ուղղորդված ու բոլորը քվեարկում են, նույն մարդու օգտին։ Նշանները կան, մենք նկատել ենք, տեսել ենք, դե զգացվում է, տեսել ենք, մի քիչ հեռու են կանգնում խցիկից ու իրանք գցում են, բոլորն են նույնը, հենց ուղորդված։ Չէ, մենք էստեղից չեք տեսնում, համենայն դեպս թեկուզ մի քիչ հեռվից հեռու կանգնած, իրանք որ հեռու են կանգնում, ներս չէ, որ իրանք են կանգնում, մենք էլ նկատում ենք, տեսնում ենք։ Ես նման բան չեմ տեսել, ոչ, ոչ, նման բան ես չեմ տեսել, ամեն ինչ օրենքի սահմանում է։ Ոչ, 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 ոչ մի խնդիր չի եղել։ Մենք չենք տեսել, չենք տեսել, չենք նկատել։ Այս պահի դրությամբ 397 ընտրող ենք ունեցել։ Ընտրական ցուցակում ունենք 1590 հիմնական ցուցակ և զինծառայողների ցուցակ 318։ Կարելի է ասել միջին։ Ինչ ահազանգ կար այս տեղամասի։ Այո, այո, կազմվել է, ուղղակի մեկ զինվոր քվեախցիկից հեռացել է, սխալմամբ վերցրած թերթիկը ձեռքին, ծրարը գցել էր մյուս 25-ի հետ աղբարկը, խնդիրը դա էր, փաստորեն սա չգիտության հետևանք էր և վերցվել է թերթիկը ու մարվել։ Վստահված անձինք ճիշտ ասած ասում են, բայց դա ուղղակի ենթադրություն է, տեղամասի ներսում ոչ մի նման խնդիր չկա, ոչ մի աչառու վերաբերմունք կոնկրետ հանձնաժողովի անդամների, հանձնաժողովի նախագահի և վստահված անձանց կամ դիտորդների կողմից, իսկ թե դրսում ինչ է կատարվում, մենք չենք կարող իրավասությունը մեզ վրա վերցնել, մենք չգիտենք այդ ուղորդում ասվածը իսկապես այդպես է, թե ուղակի սին ենթադրություններ են։ Ամեն դեպքում նման բան տեղամասի ներսում իհարկե չկա։